Ողջույն, սիրելի բարեկամներ, մենք կրկին եթերում ենք, միացեք մեր ալիքին, եթե միջև մաչեք միացը, դրանով կդիտեք Հայաստանում կատարվող ամենակարևոր իրադարձությունները առաջինը և այս տեսանյութի տակ սեղմեք հավանել կոճակը, որպիսի տեսանյութը տարածվի։ Եվ նաև փոքրիկ հիշեցում, եթե ունեք բիզնեսներ կամ այլ առաջարկներ, որը ցանկանում եք մեր շնորհիվ ամբողջ հայ ազգը աշխարհով մեկ իմանա, ապա այս էլեկտրոնային հասցեն ձեզ համար է համագործակցության առաջարկները ներկայացնելու համար։ Խնդրեմ, կարող եք գրել։ Իսկ հիմա կարևոր մանրամասները Հայաստանում տեղի ունեցող իրավիճակի մասին ամբողջ հանրապետության տարածքում սկսված են քրեական ենթամշակույթ կրող անձնավորությունների նկատմամբ լուրջ վերահսկողություն։ Այս պայդրությամբ գողական աշխարհը գտնվում է վերահսկողության տակ։ Երևանում փողոցներ են փակվում, ուժեղացված ծառայություն է սկսվում, մեքենաներից հանում են վարորդներին, խուզարկում են մեքենաները, շատ դեպքերում գտնում են զենք, զինամթերք, դանակներ, դուբինկեք, արա ուր եք տանում այդ ամեն ինչը։ Ամեն երկրորդ մեքենայի մեջ նստած է պոտենցիալ մարդասպան, զենքը խփած, դանակը խփած, դուբիկեն վրեն խփած, գնումա չգիտես ու, որ հանկարծ իրան մեկը բան ասի, հանի կրակի կամ դանակը հարի։ Հետո լասմա Երևանը շատ անվտանգ քաղաք է, եւ ես ճակերտների մեջ ասված անվտանգ քաղաքում գրեթե ամեն օր, եթե ոչ ամեն օր, գոնե օրը մեջ կամ երկու օրը մեկ մարդիկ են սպանվում տարբեր պատճառներով, վիճաբանության, նախկինում եղած վրեժխնդրության ծարավի պատճառով, սենց պատճառներ, քրեական պատճառներ։ Եվ ոչ միայն Երևանում, այլ նաև Երևանի սահմաններից դուրս սկսվել է ուժեղացված վերահսկողություն, օրինակ Վանաձորում են մտել շմոն են արել ամբողջ քաղաքը, իրավապահները, ԱԱՑ աշխատողները եւ ներքին գործերի նախարարության աշխատակիցները, խուզարկություններ, ձերբակալություններ, բացահայտումներ։ Իհարկե սա նշանակում է, որ լարված է քրեական աշխարհը։ Սա նաև նշանակում է, որ իրավապահները գիտեն բաներ, որոնք մենք չգիտենք, դե իրանք կարողանում են գաղտնալսել, կարողանում են ինֆորմացիա ստանալ տարբեր մարդկանց մասին, գիտեն ով ինչ ա շնչում, և ըստ էության քրեական աշխարհում գտնվող որոշ դեմքեր պլանավորում էին հանցագործություններ, որը բացահայտվել է իրավապահների կողմից, և այդ ամեն ինչը կանխվել է լավ ծառայության շնորհիվ։ Հետո ասում են ոստիկանը, չգիտեմ, ԱԱՑ աշխատողը կամ իրավապահներին հազարատ անուն եք կպցնում, բայց այսօր, որ պատկերացնենք մի պա իրավապահները չլինեն, նման ծառայություն չլինի, Հայաստանում մի հոգի մարդ չի մնա, սաղ իրար կգնդակահարեն, մեկը մեկի վերջը կտա, այս ազգը սիրում է ներքին պառակտում, սիրում է, որ մեկի վրա ինքնահաստատվի, բայց պարտվեցինք Ղարաբաղում, փաստորեն այդքան էլ կռվող տղեկ չենք, այդքան էլ հզորներ չենք, հերիք չի իրար միս ուտենք, ոնինչ ա նշանակում անկապ կոնֆլիկտների պատճառով զենքը հանել, կրակել, մարդուն զրկել կյանքից։ Հայաստանի Հանրապետությունում պետք է արգելվի զենքի կրումը, իհարկե արգելված է, բայց մարդիկ կան, ովքեր որ թղթով ամեն ինչով օրինական կերպով զենք են պահում իրանց մոտ, բայց եղբայր ինչի համար, բնականաբար կա զենք, վաղը մյուս օր կլինի այդ զենքի կրակոցը և մարդասպանություն։ Եվ գողական անուշ ապերները, ինչպես հայտնի բլոգեր և քաղաքական գործիչն է հայտարարում, պետք է իրանք էլ վերահսկեն, որտեպ այդ ամեն ինչի ներսում իրանք գտնվում են ոստիկանը գալու է ձերբակալի տանի օրենքով հարցը լուծի։ Դուք պետք է նրա միջև ձերբակալությունը կարողանաք այդ հարցերը ներսից կարգավորեք, հասկանաք ով ում ա վտանգ սպառնում և այդ հարցերը կարողանաք լուծեք։ Եվ միշտ էլ օրենքով գողերն են նման հարցերը կարգավորել, որ հանկարծ ինչ-որ քրեական ենթամշակույթի տակ մնացած չստացվածներ չթփրտան, մարդասպանություններ չլինի, հանցագործություններ չլինի և լինի ճշտի մեջ ամեն ինչ, բայց հիմա Հայաստանում ճշտի մեջ գրեթե ոչ մի բան չկա, սա նաև կփաստեն գողական աշխարհի իրական կարկառուն ներկայացուցիչները, որոնք տեսնում են ինչ է կատարվում, որոնք տեսնում են, թե ինչպես ապես պրիձելը Հայաստանում տիրում, դրա դեմը միայն կարող է առնի միայն ներսից քրեական ենթամշակույթ կրող օրենքով գողերը, և եթե իրանք դրա դեմը չառնեն, ապա իրավապահամակարգը պետք է անցնի ավելի կոպիտ գործողությունների, փոքր պետություն, փոքր բնակչությամբ ամեն երկրորդի մոտ զենք ա ֆռում։ Որտեղից այդքան զենք ես ազգին, զենք ունեք գնայք կռիվ,
Ադրբեջանցի սպանեիք, թուրք սպանեիք, սպասում են իրանք ձեզ, սահմանին ձեզ բոլորից սպասում են։ Զենք հառել են, որ Հայաստանում իրանց լավը զգան, լավ տղա ենք մենք, մենք պետքա գյուլ ենք ցանկացած մեկին, ով որ կկանգնի մեր դեմը, մեզ բան կասի, այտենց լավ տղա չեն դառնում։ Բեսպրիզելը չի հարգվելու, ենթարկվելու ամենախիստ պատժին, և թող սպասեն բոլոր նրանք, ովքեր որ բեսպրիզել են, փորձում են հարցեր լուծել մարդասպանությամբ, այս երկրում մի օր օրենք կարգ ու կանոն լինելու է, թե չլինելու։ Մարդիկ պետք է հասկանան, թե Հայաստանի Հանրապետությունը օրենքի երկիր է, արդարադատության երկիր է, թե ոչ, որ իմանան, ապրեն ես երկրում, թե չէ։ Վաղը մյուս օր, ով է ում սպանելու, դա մենք չգիտենք, բայց եթե այսպես շարունակվի, դպրոցներում էլ կմտնի զենք, այսօր 16-15 տարեկանները իրար դանակահարում են, այս ամենը գալիս է գողական կինոներից, որ նստում եք, նկարում եք, երեխեքին ցույց եք տալիս այդ գողական կինոները, որ լավ տղեն պետք է սենց հլի, վատ տղեն պետք է սենց հլի, բեսպրիզելը պետք է սենց հլի, եթե ուզում ես լավ ապրես, պետք է սաղին հուպ տված պահես, պետք է լի կրակես, պետք է լի սպանես, սենց ապուշ կինոներով դաստիարակում են երիտասարդություն, պատանիներ, որոնք իրանց դնում են կինոյի հերոսի տեղ և փորձում են հարցերը լուծել այլ մտածելակերպով, ծեծու ջարդով, դանակահարությամբ, և բերդ նստելը երիտասարդների մոտ սարքում են ատենց լավ տղու համար փորձություն, որ դու նստած հելած ես, դու արդեն կարաս հարցեր լուծես։ Եթե երկիրը ունենա սենց երիտասարդներ, այս երկիրը ապագա չի ունենալու։ Կրթության և գիտության փոխարեն ընտրել հանցագործությունը, մարդասպանությունը, կրիմինալ կյանքը, թմրանյութերը, էլ էս երիտասարդությունից ինչ է սպասելու, սիրելի հայի ժողովուրդ, ծնողները տերեղնեն իրանց երեխեքին, ամեն ինչ շատ վատագույնն է դեպի գնում, արդեն իսկ ամբողջ համացանցով մեկ տարածվում են թմրանյութերի վաճառք, սրա դեմը պետք է առնի միայն Հայաստանի քաղաքացին, ոստիկանությունը այսօր բռնի 10 հոգու, մեկա դրանք շատ են, վաղը էլի 10 հոգի կավելանա, բայց եթե դրա պահանջարկը չլինի, այսինքն մարդիկ չգնեն մարիխուանա, դա էլ չի վաճառվի, դուք պետք է չգնեք, այսինքն պահանջարկը ներկայացնում եք դուք, հետո բողոքում եք, որ սա ազգը կոպիտացած հակածա սրան։ Իհարկե, այդ բարիկ-մարիկներին պետք է բռնել ու տեղում սատկացնել, ազգին ոչնչացնելու համար, բայց, էլ ենք ասում, եթե ազգը իրան իրա ձեռով չոչնչացնի, բարիկներն էլ չեն կարող դա անել, ոչ մեկ էլ չի անի։ Այսօր փողոցում մեկդ մյուսին գնդակահարում եք, մեկդ մյուսի վրա նարկոտիկ եք վաճառում, հետո ասում եք, մենք լավ տղա ենք, մենք լավ հայ ենք, հայրենասեր ենք, սենց եք հայրենասեր։